Երկրի թիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկոն, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ավետի և Գոհարի ամուսնական կյանքում դժվարությունները սկսվեցին զույգի առաջնեկի Դանիելի ծնունդով, սրվեցին, երբ պարզվեց, որ նրանց դուստրը Քրիստինան ևս ունի առողջական խնդիրներ։ Ես չեմ կարում աշխատեմ, քանի որ երկու հատ խնդիրով երեխա ունեմ, նամանապես Քրիստինաս իմ կարիքը ինքը շատ ունի։ Մանկահասակ երեխաների առողջական խնդիրներով տարված Հովանիսյանների ընտանիքը պնդում է, որ խապվեցին իրենց մտերիմ անձնավորությանը վստահելով և հայտնվեցին սոցիալական անկայուն վիճակում։ Անենց է չի, որ պրովոկացիա եմ ենթարկում, չէ, ուղղակի գնում եմ, որ հասկանանք ուր է իր մաման, թաքցնում է իր տղային, հետո ինձնից հետո զանգում է քնչական, ին վրա բողոք է ներկայացնում, որ իբր ես զենք զինամթերքով ահաբեկում եմ իրանց, ասենք էտի աբսուրդ է էլի արդեն։ Երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում Հովանիսյանների ընտանիքը եկել է պատմելու երեխաների առողջական խնդիրների հետևանքների խապված լինելու և դրա պատճառով կրած կորուստների մասին։ Ում խապեցին կիսաբաց լուսամուտներից ներս։ Ընտանիքում արկադժվարությունները Ավետին ստիպեցին գնալու գործարքի, որը կասկածելի նախապատմություն ունի։ Եկեք սկսենք պատմությունը հանգուցալուծել Ավետ Հովանիսյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո Ավետ, համեցեք և այսպես ինչպես որոշեցիք այս գործարքի մի մասը լինել։ Եկեք սկսենք հենց այդ տեղից։ Ես 18 թվից զբաղվել եմ մեքենաների ներմուծումով արդ երկրից, ունենց հաստացվել, որ նորմալ ես իմ բիզնեսով աշխատել եմ, ոչ մի բանի խնդիր չենք ունեցել։ Հետո ընթացքում հայտնվում է Բեյբութիան վարամը, որ համ ինձնից մեքենայ է գնում, համ փորձում է, ոնց որ ասած, վստահություն ձեռք բերի իմ կողմից։ Ինչ կերպ էր վստահությունը ձեռք փորձում բերել նա։ Գիտեք ոնց, ասենք ինքը մի քանի անգամ եկել է ինձանից գումարներ ավեկալ ու շատ մեծ գումարներ ավեկալել ու ճիշտ ժամանակին բերել, ոնց որ ասած, տվել է, ոչ մի խնդիր չի առաջացրել, որ ես դրա հետ կապված ինչ-որ մտահոգություններ ունենա։ Մեծ բառը բոլորիս համար տարբեր կարող է լինել, ինչ գումարների մասն է խոսքը։ 5000, 10000 ԱՄՆ դոլար եւ ավել։ Եվ ինչ պայմաններով էիք տրամադրում գումարը։ Ոչ մի պայմաններով, ուղղակի ինքը հաշվի առնելով, որ ինքը սկսել էր իմ հետ ոնց որ ընկերություն անել, գալիս ներկայանում էր, որ խնդիրներ ունի, ես էլ օգտվում էի, քանի որ դրա կարիքը չունեի, որ ինչ որ կմտածեի, որ կարա ինքը օրերիս մի օր ինձի ոնց որ ասած խնդիրի առաջ կանգնացնի։ Դուք փորձում էիք ձեր ընկերոջ խնդիրները լուծել նրան պարտքով գումար տալով։ Ինչի համար էր հարկավոր նրան այդ գումարները։ Ճիշտ ասած ինքը նույնպես մեկնաբանում էր, որ բիզնեսով է զբաղվում, էլի մեքենաների, աքսեսուարների բիզնեսով էր զբաղվում իր ներկայացրած համարձակիցներ չէիք։ Չէ, իմ համար Հայաստանի այդ ժամանակահատվածում Հայաստանի 90%-ն էր զբաղվում մեքենաների ներմուծումով, այնպես չէր, որ ինչ-որ մրցակցություն կարար առաջացներ, չէ։ Ուղղակի հաշվի առնելով միշտ ես, քանի որ երկու երեխայի հայր եմ, միշտ մեկնաբանվել այն մեջ, որ ինքը ուշ է երեխա ունեցել, հենց միշտ ասում էի, որ դե երեխա ունի, կարելի է ոնց որ ասած օգնեմ։ Այս խնդիրը, որի մեջ հիմա եք եւ փորձում եք լուծում գտնել, երբ է սկսվել, ո՞նց։ 19 թվի նոեմբերից սկսվեց դա։ Ինքը եկավ, մեկնաբանեց, որ ԱՄՆ-ից շատ հետաքրքիր գայթակղիչ առաջարկ արեց, ինչ ճիշտնա, որ որպես ես բիզնեսմեն հաստատ կընդունեի այդ տարբերակը։ Ինձ թվում է իմ նման բոլորը կընդունեին։ Ինչով էր գայթակղիչ այդ առաջարկը։ Մեկնաբանվա, որ մեքենաներ կան դեղ, որ կարելի է շատ էնժան, ոնց որ ասած, կարգով գնվի ապրանքները և ներմուծվի Հայաստան։ Ես համաձայնվեցի, դրա խնդիրը չունեի, քանի որ տարվա վերջ փակվելու էր օրեսդրությամբ, մեր պետական օրենքով, որ ուզում էին փակեին մեքենաների ներմուծումը, դրա հետ կապված էլ արդեն ոնց որ ես որոշեցի, որ միանգամից ներմուծեմ մի քանի մեքենաներ ու վերջ։ Դրանցից մեկը իմ անձնական մեքենան պետք է լիներ, ու այլ չկա։ Լավ, եկեք մի բան հասկանամ, դուք գործընկերներ էիք լինելու այդ բիզնեսում, թե դուք պարզապես հերթական չափաբաժնով պարտկով գումարն էիք տրամադրել։ Ես ոչ թե գումար եմ իրան տրամադրել, ես ընդամենը ինքը վաճառող, ես գնորդ։ Ես գնել եմ մեքենաները ԱՄՆ-ից, մեքենաների լուսանկարներ աբերել, ամեն ինչով բերելա և այս մեքենաները մեր կոնկրետ
պետքա գար, ես իրան մեկնաբանում եմ, լավ, իմ մեքենաները իմ անունով պետքա գա, դա Սենս դա եմ ուզում հարցնեմ, մենք բոլորս գիտենք, որ ԱՄՆ-ից մեքենա գնում են կայքերով, այո։ Կան կազմակերպություններ, ովքեր որ օգնում են այդ գործընթացում ու վճար են ստանում, դա օրինական ծառայություն է։ Հիմա իր դերը ստեղ որն էր, որ ինքը Իր դերը ես ասեմ ինչում նա կայանում, որ իր դերը եկե ներկայացրելա, որ այդ մեքենաները ես պետքա, եթե հետաքրքրի գնեմ, ես ինձի հետաքրքրելա, ես այդ մեքենաները գնել եմ։ Ու երբ որ ես արդեն իրան գումարը տվել եմ, ես չեմ մտածել, որ կարա ինքը ինձի խափի գնումա։ Բայց ինչ է գումարը իրեն տվել։ Դու կարող ես ձեր անվամբ, չէ, օնլայն։ Ես գիտեմ այդքանը, ուղղակի վստահել եմ այդքանը, բայց դե դրա հետ կապված արդեն պարզաբանվել է։ Որքան եք դուք գումար տրամադրել։ Ուրեմն 8500 մեկ տրամադրվել, 15000 մեկ տրամադրվել։ Քանի որ 20 ընդհանուր կազմով եղել է $23,500, որի թղթերը Քանի մեքենայի մասին է խոսքը գնում։ 4 մեքենայի մասին է խոսքը գնում։ Քանի՞ս դեք ստացել։ Ոչ մեկը։ Գումարից որքանն եք հետ ստացել։ $1,650, այն էլ Շենգավիթի քնիչ Դավիթ Դավթյանի հենց կողմից ստացականա գրվել, որ $1,500 մեկա տվել, $150 մեկա տրավել։ Եկեք հիմա պատմության ամենասկզբին գնանք եւ այսպես գործարքը կատարված է, դուք պիտի սպասեք ձեր 4 մեքենաներին։ Ժամկետ կար։ Ասես միջև դեկտեմբերի 15-ը մեքենաները պետքա ներմուծվեր Հայաստան։ Ինչ տեղի ունեցավ դեկտեմբերի 16-ին։ 16-ին չէ, դեկտեմբերի 5-ով ինքը անհետանում է։ Ահա։ Զանգում եմ դեկտեմբերի 5-ին սովորական, որ երբ ենք կազմակերպում, արդեն ոնց որ ասած, ես գնորդներ եմ ճարել Ղազախստանի Հանրապետությունից, լրիվ ամեն ինչը կարգավորված, որ այդ մեքենաները կարելի ասած արդեն վաճառվել էր։ Դեռ չունեցած մեքենաները արդեն վաճառել են։ Դե ես սովորաբար այտենց կարեցել եմ վաճառեմ, ինչ առումով, որ կոնկրետ Ղազախստանից չէին գալի հասնում այդտեղ որ մեքենա, այլ ունեի վստահված անձիկ, այնտեղի քաղաքացիները, որ իրար հետ մենք աշխատել ենք երկար։ Ինչ է վաճառելը, երբ որ դու գումարը իրեն տվեցիք։ Ինքը բնականաբար պետքա փոխանցեր ԱՄՆ-ը։ Այդ փաստաթղթեր ձեզ շատ կարևոր է ցույց տվելը։ Ես ուղղակի ճիշտը որ ասեմ, այտենց չեմ հետաքրքրվել։ Կասկած չունեցել, նամանատ որ մի անգամ գումարա ուզել նորից ամեն դեպքի վստահիր, բայց իր սկզբունքով օրինակ, ես նույնիսկ կարծում եմ ամենահարազատ մարդու հետ, եթե խոսքը գնում է մեծ գումարի մասին, զուտ թեկուս տվյալ անձ է, ստացակ ուղղակի ցույց տար, ինչ է արել, չէ, վերաուղարկել այդ $1,500-ից ավել, $15,000, չէ, $15,000 տվել է և ճիշտ ժամանակի վերադարձել, արդեն վստահություն ես մարդու մոտ եկել։ Ներողություն ընդհատելու համար հետաքրքիրը նրանում չի կայանում, թե ես ոնց կամ արդեն չնայած արդեն հասկանում եմ, որ անգամ ամենամտերիմի հետ փող վստահելը պետքա փոխարության պայմանագիր կնքենք, բայց այդ ժամանակ ես չեմ մտածել, որ ինքը իմ օջախ մտնել դուրս գալով կարար ինքը ինձի ուղակի ասած խափեր։ Լավ, ինչ քայլեր եք ձեռնարկում գտնելու համար անհետացած մարդու։ Հիմա ասեմ ձեզ ինչա տեղի ունեցել։ Դեկտեմբերի 6-ի առավոտյան սովորականի նման մենք գնում ենք մեր ոնց որ ասած հերթական ֆիզիոթերապիայի, զանգում եմ այդ ընթացքում, մեկ էլ իրա մաման վեկալում ու լացելով ինձ ասում է, բա Ավետ ջան, աղաչում եմ իմ տղային ինձ հետ բեր։ Ղեկի վրա ապշած նայում եմ, թե ինչա կատարվում ու ասում եմ, ինչի քո տղան որտեղ է հիմա։ Բա դու ասում ես երեք մի երեք ջպերով չեկաք, խփեցիք գլխին, քցեցիք մեքենայի բեռնախցիկը տարակ։ Ասում եմ, բա եթե այտենց բան ես դու նկատել, դիմել ես ոստիկանություն։ Բա չէ, բասի խես սպասում, գնա դիմի ոստիկանություն։ Մեկ էլ ասում եմ, դե լավ, գնամ աշխատանքի, աշխատանքից հետո նոր գնամ դիմեմ։ Ես որ ես իմանամ իմ երեխային այտենց բան, ի՞նչ աշխատանք, ի՞նչ բան։ Ես այդտեղից հասկացա, որ վերջ։ Արդեն կարելի ասած քտիների շարքը սկսված է։ Ինոյի սկիզբը սկսվում է արդեն։ Իսկ այդտեղից ոնց հասկանում եմ, դուք հասկացաք, որ ինչ որ սցենար է պատրաստված։ Հա, դե բնականաբար, որովհետև ես կարեցա ապացուցեմ, որ նմանատիպ բան չի տեղի ունեցել։ Կամ առնվազն ձեր կողմից տեղի չի ունեցել։ Չէ, առհասարակ ոչ մեկի կողմից տեղի չի ունեցել։ Ուղղակի դուք հիմա պնդում եք, որ նման պատմություն չի եղել, ուղղակի մայրը ձեզ պատմել է նման բան ներկայացրել։ Չէ, մայրը ուղղակի փորձեց զրպարտել, հաշվի առնելով հերախոսը ձայնագրվում է, սովորաբար, ու ինչ առումով զրպարտել, որ ոնց որ ասած ես կվախենամ, այլ ոչ մի քայլ չեմ անի, ոնց որ վերջ, նվեր այդ գումարը,
23500 դրամ էր ու նվիրեցի գնաց անցած։ Երբ հայտնվեց Վահրամը, դեկտեմբերի 5-ից հետո։ Վահրամը հայտնվեց արդեն հունվարի մեջ, քանի որ այդ ընթացքում, երբ որ ես գնում գալիս էի իրանց տուն, որ որտեղ է ձեր տղան, մի հատ առանց ջիպերի եւ առանց վախեցնելու։ Առանց ջիպերի, առանց վախեցնելու ու շարունակվում է այն, որ թեպետ այդ ջիպի հետ կապված խնդիրը ես հենց իրանց տան մեջ, ով որ միշտ եղավ, չեմ շեշտի անունը, ով ինչ, ով որ միշտ եղա, որ ինձ ուղեկցի իրանց բնակարան, նստած սեղանի շուրջ, քանի որ շատ մարդիկ կասկածում էին, որ ես իրականում նման բանի ընդունակ կարող ալինեմ, բայց չէ, էլի, մենք նստած իրանց տան մեջ, ես իրա մամային ընդամենը ասի, դուք չեք ամանչում, քանի կար ինձ ասում եք ձեր երեխային արևանգել եմ, բռնի ուժով պահել եմ, բա որ այդքանը գիտեիք, որ դուք պահել եք ձեր երեխային, նպատակը որն էր այս թատերական բեմադրության։ Դե ասումա, ատենց մտածեցի այդ պահին։ Ուր էր Վահրամը այդ ընթացքում։ Իրանց տանը, բայց իրանք մեկնաբանում են, որ ինքը չկա, գոյություն չունի։ Կինը մի կողմից, իրա դուստրը կոնկրետ հենց Վիկտորիա Ասատյանի դուստրը ինձ կոպտում, որ չկա գումարը, գնա, երբ կունենանք կտանք, մի օր իրա մաման վատանում է իմ կողքը, ասում է, մամա ջան, ինչի համար եք անհանգստանում, երբ կլնի կտանք, ասի դուք հերոս եք, դե ինչ ասեմ, երբ կլնի կտանք, ուրեմն ես էլ իմ քայլերը կանեմ։ Հայտնվելուց հետո Վահրամն ինչ բացատրություն տվեց և ինչ ընդհանուր հայտարարի եկավ Ավետի հետ, դադարից հետո կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մեր տաղավարում այսօր Ավետ Հովանիսյանն է, ով փորձում է հասկանալ, ում խաբեցին։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, ձեզ հիշեցնելով, որ դուք էլ կարող եք դառնալ հաղորդման մասնակիցը կամ կարող եք օգնել այն մարդկանց, ովքեր կարիքի մեջ են և ձեր օգնության հարաժեշտությունը կա։ Այցելեք մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կատարելու համար առցանց տվիրատվություն կամ այլ տեսակի օգնություններ առաջարկելու համար զանգահարեք խմբագրություն +374 60 53 17, ինչպես նաև մեզ կարող եք գտնել սոցիալական բոլոր ցանցերում։ Ավետ, հունվարին մինչև դադարն ասացիք, որ հայտնվեց ոստիկանության օգնությամբ հայտնվեց։ Ձեր հանդիպումը դադարից հետո առաջին կհիշեք։ Հա, քանի որ ինքը եկել էր արդեն իմ ծնողների տուն, փորձելով, որ իմանալով իմ բնավորությունը, որ այդ դադարից հետո ես կարող եմ եւ իմ ներսում պարակտում տեղի ունենար ու ահա որ վիճակ լիներ իրա հետ, բայց ես կարողացա ինձ զսպեմ, չնայած, բայց համենայն դեպս եկավ խոստումներով, նորից ինչպես սովորության։ Իսկ ինչպես բացատրեց իրան հետ։ Բացատրեց ինքը, որովհետև չէր կարողացել մեքենաները ձեռք բերել։ Չէ, ինքը առաջինը բացատրեց, երբ որ ես արդեն իրան, ոնց որ ասած, փակուղին դրեցի, իր հետ, երբ որ խոսում էի, ինքը մեկնաբանում էր, որ իբր մեքենաները խորտակվելա ծովում, ես ասեցի, խնդիր չկա, լավ, կամպանյանա պատասխանատվությունը կրում, կամպանյայի թղթերը ուր, ապահովագրությունը ուր այն մեքենաների, որովհետև առաջի անգամ չի, որ ներմուծել եմ ես մեքենա ու գիտեմ ամեն եւ փաստը։ Եվ ինչ լսեցիք որպես պատասխան։ Դե ինքը մեկնաբանում է, որ չեմ կարա ոչ մի բան բերեմ, գիտեմ, որ կոնկրետ խորտակվել է օվկիանոսում, ես էլ միամիտի տեղա դնում մեղ մասը։ Փաստորեն հետ եկա, որ ինքը իրա մտածելով ես միամիտ էի, բայց դե երբ որ ես իրա հետ արդեն օրենքով, արդեն հենց իրա ներկայության զանգեր արդ երկիր, որ նմանատիպ մեքենաներ դուս եկելա, իրանք շեշտում են մեքենաները արդեն դուս ա եկել կոնկրետ իրա տված վինկոդերով, մեքենաները չէ խորտակվել այդ մեքենաները, մեքենաները արդեն գտնվել է Հայաստանի Հանրապետությունում և բանը Հայաստանի Հանրապետությունից արդ երկիրը արդեն արտահանվել,
Անդորում ինքը բերել է, օտարել է, ձեզ ոչինչ չի տվել։ Էդի ես չեմ կարա մեկնաբանեմ, որովհետև չեմ կարա հաստատ ասեմ, ինքը արդյոք գնել է այդ մեքենաները, ինքը ուղակի եկել, քանի որ ինքը տարբեր պատրվակներ մեջբերում արեց, որ մեկ ստիպված է եղել ինձի խափի, մեկ ստիպված է եղել այս քայլերին գնա, մեկ կարճ ասած ինչով է պայմանավորված եղել նրա ստիպված լինելը։ Իր մեկնաբանության, որ ինքը շատ լուրջ խնդիրներ ա ունեցել տարբեր մարդկանց հետ, քանի որ հետո հասկացա ու պարզեցի, ընդամենը մեկ օրում եմ ես սաղ ամեն ինչը պարզել, որ ես հերթական զոհերից եմ դարել։ Ուցե խաղամոլ է ձեր ընկերը։ Ինչա կներեք։ Ուցե խաղամոլ է ձեր ընկերը։ Գիտեք, առաջինը չեք, որ դուք նմանատիպ բան ասեցիք, քանի որ շատերն են այդ նույն հարցը տալի ինձի, ես մեկնաբանում եմ, որ ես չեմ կարա։ Ուր էր գումարը ձեր, ինչի վրա էր ծախսվել և ինչ պայմանավորվածություն ունեցաք այդ հայրական ձեր տանը հանդիպման ժամանակ։ Պայմանավորվածությունը այն եղա, որ մասնակի պետքա բերի վճարի, հետո մասնակին դարավ ավելի մասնակի, ասի դրան էլ եմ պատրաստ բեր, հետո իրա պատճառով ասի… Երբ որ հանդիպեցիք ու որոշեցիք, որ պետքա գումարը մասնակի օրեն բերի հանձնի, այդ ժամանակոնե պարտավարություն ասել եք, գրի, լրացնի, ստորագրի… Էական նշանակություն… Դեր ոչ… Դեր պաստ ունենալու հետագայում… Հետագայում պաստ ունենալու… Դեր ոչ, ասեմ, երբ եղավ պարտավորվածությունը, երբ որ արդեն մենք հայտնվանք Մասիսի քնչականում, այդ ընթացքում լինում է պահեր, որ ինքը նորից անհետանում է, իրա պատճառով ես շատ լուրջ խնդիրների առաջ եմ կանգնում, հետո հանձինը զանգագալի Մասիսի քնիչ, քնչականի քնիչ Գևոր Մաթևոսյանի կողմից, որ ուր ես դու կորած, քանի որ մենք պատրաստվում ենք քեզի որպես հետախուզման մեջ մտցնեինք, ասում եմ նպատակը, ու ինքը մեկնաբանումա, որ իրա մաման, կոնկրետ Վիկտորիա Ասատյանը, զանգել և բողոքա ներկասել իմ դեմ, որ զենք զինամթերքով ես ահաբեկել եմ իրանց։ Այսինքն իրենք նախահարցակ են եղել։ Կարելի ասած, ուրեմն տեսեք, ստեղ երևույթը այն է, որ եթե եղել է խարդախություն, իմ կարծիքով եղել է։ Դա լինում է պլանավորված, այդ թվում հետագա քայլերը։ Երբ որ ենթադրյալ խարդախը տեսնում է, որ պարոն Ավետը այնքան միամիտ է, որ առանց փաստաթղթերի մեծ գումարներ է տալիս, նույն ձև կարծել են, որ նա կվախենա եւ այլն։ Իսկ ինչ վերաբերվում է, հարցնեմ, այսինքն եթե փաստաթղթովը ներտված, խարդախություն չէ, բայց դա հենց այդ է։ Նայեք, սենս դեպքերում խարդախության, թե ենթադրյալ խարդախին, թե իրավապահներին, զուտ ծանրաբեռնված ծունից ելնելով ձեռք է տալիս սա դարձել քաղաքացիա իրավական վեճ, այսինքն գրի պարտավորագիր, պարտավորագիր որ գրեր, ինքը ինքնստինքյան դառնում է քաղաքացիա իրավական վեճ, բայց շատ կարևոր է, եթե եղել է հանցանք, երբևիցե պետք չի դրան համաձայնվել, որովհետև ենթադրյալ խարդախը կարող է ինվր անվամբ գույք չունենալ ու իր գրած պարտավորագիրը դատարկ թուղթ լինել։ Եթե դուք կարծում եք, որ եղել է խարդախություն, միանշանակ դուք պետք է քրեա իրավական ու որ գոնե տվյալ անձը պատժվի, ոչ թե ընդամենը պարտավորագրով վերջանա։ Ավետ երկու հարց եկեք պարզենք, 23500 դոլար որը դուք նշեցիք, միակ չափաբաժինն է եղել, որը դուք դրամադրել եք։ Չէ, շարունակական, բայց այն մանր գումարները չեմ ասում, որը մանրը որքանն է։ Մոտավորապես 1.500.000 դրամ, մի 300.000 դրամ, որ եկել խնդրելա, ուղակի գիտեք ոնց։ Երբ է դա եղել, մինչև այս վերջերս սա եղել արդեն։ Այսինքն դուք ձեզ պարտ անձնավորությունը դեր շարունակել եք գումարներ տալ։ Ինձ թվում է, այստեղ ճիշտ է, իմ մեղքը շատ կա, որ ես իրան գումար եմ վստահում կամ գումար եմ տվել, ասեմ ինչի համար, իմանալով իրանց սոցիալական ծանր վիճակը, եկել մեկնաբանելա, որ իրոք հիվանդանոցում պարկած են եղել։ Ինձ թվում է իմ կողմից դա մեղք կլիներ, եթե ես իրան չտայի, բայց ես այդ գումարը ձեր կամքի վրա ներգործել է, ճիշտ է։ Մեքենաներ կգնեմ ցույցատվել, ինչ որ մեքենաներ շահագրգռելա հիվանդանոց, այսինքն ես չի որ դուք եք ընկած իրա ետևից, չէ, ինքը ձեզ անընդհատ ձեր կամքի վրա ներգործում է։ Դե շարունակական բնույթ հա, բնականաբար կրելա, բայց ըստեղ հարցը ինչու՞ն է կայանում։ Ձեր ասած ուշադիր լսում եի ընդվորում, ձեր ասած խարդախության հետ կապված կոնկրետ Մասիսի բաժինում ինձի ճանաչեցին որպես տուժող,
դուժողից հետո իրանք ուղարկեցին Մասիսի բաժնի Մասիսի տարածքային քնչականը։ Լավ, ինձ բացատրեք այդ դեպքում Արտակ Սաղաթելյան անուն ազգանունն այս ամենի մեջ ինչ գործ ունի։ Արտակ Սաղաթելյանը իմ հետ ինքը որոշել էր աշխատանքի մեջ մտնել մեքենաների հետ կապված, ու ինքը ոնց որ ասած ինձ առաջարկում է, որ կարելի է ես էլ քո հետ աշխատեմ, ես իրան մեկնաբանում եմ, եթե ուզում ես աշխատես, իմ գումարը չէ, դու գումար պետք է ներդնես, քանի որ ես այդ ընթացքում անընդհատ գիտեմ, որ բերվել, վաճառվել է, ու ըստեղի ԴՀԿ-ի աճուրտներից մեքենաներ են գնել, վաճառել են, կարճ ասած մենք արել ենք այդ աշխատանքը, Արտակ Սաղաթելյանը որոշումա, որ գումար ներդնում անի, ես իրան ասում եմ, որ կակ, ոնց որ ասած մինիմում $3,000 պետք է ներդրում անես, ինքը ներդրմանը համաձայնվում է, ներդրումը արվում է, ամբողջ ամիս Արտակ Սաղաթելյանը իր ոնց որ ասած եկամուտը ստանում է, եւ ինքը, եւ ես։ Դուք ինչպես եք տնօրինում այդ $3,000-ը վերցրած Արտակից։ Ընդհանուր մեքենաները աստեղից աճուրտից դուրս գալիս, էլի Վարան Բեյբությանի գլխավորությամբ։ Ինքը կազմակերպում էր, որ մեքենաները դուրս գար, դուրս էր գալի եւ վաճառվում էր։ Դուք այսօր վերադարձել եք Արտակին այդ 3000-ը։ Գիտեք ոնց, Արտակի վերադարձման հետ կապված այդ գումարը վեկալվել է, ինքը մեկնաբանումա պարտքով ա տվել, բայց գոյություն ունի աուդիո զապիս, որ ինքը ընդեղ պարզ նշումա, որ քանի որ ես այլ տարբերակ չունեի, ոնց որ ասած անմեղությունը ապացուցեի, որ այդ գումարը չկա, իմ մոտ չի, ու ինքն էլ շարունակական բնույթով գնացել է, հենց նույն ինքը Վարան Բեյբությանեն տնից գումարներ ավեկալ է, հենց ինքը Արտակ Սաղաթելյանը։ Մինչև ձեր ասած ձայնագրությանը անդրադառնալը, եկեք լսենք, թե Արտակ Սաղաթելյանը մեր լրագրողին ինչ է պատմել։ Ես ավետի հետ ծանոթացել եմ արդեն 2 տարի է համարյա, նոյեմբեր ամսին։ Ինքը միամի տղա չի, ես իմանալով, որ իմ տունը փող կա, $3,000։ Ավետը որ կանչես խաշուտելու, գնացին նստանք, խաշուտելու բաց, բայց այն մատ դեռ առնենք։ Ասի այդանք, որտեղ իր երեխեն բանը հիվանդ էր, ասի այդանք առնենք, խնդիր չկա, երեխայա, բա դեղը պետք է այդանք առնենք։ Միջև դեղատուն հասնել էր, ճանապարհին խոսակցություն բացեց, բա ապե, կարող է ձեռը փող լինի, լավ գործարք կա, իրար հետ անենք, ասի ինչ գործ ապե, բա հարկադիրում լավ ծանոթներ ունեմ, մոտիկ ինձի հարազատ մարդ են, ինձի էժան ավտոներ են տալ, այդ բռնագրաված ավտոները, բան զանգում են ինձ են ասում, ես եկում եմ քանի հատ հանել եմ, եթե դու փող ունես, արի իրար հետ, ես եմ, ընկերսա, դու էլ միացի մեր հետ, $3,000 որ փող լինի, 2 հատ հենց հիմա ինձի ավտեն առաջարկի, իո, բռնագրաված մեքենաներա, ստախեմ, ամեն ծախելուց հալալ ախտերաբայ քիշվենք։ Ասի Ավետ ջան, ասի, որ չասեմ, ունեմ, ասի, $3,000 տունը փող ունեմ, բայց կարողա մի ամսից ինձ պետք է այդ փողը, կարողա 2 ամսից պետք է, ասի, երբ քեզ պետք է այդ փողը, դու ինձ ընդամենը 3-ը շուտ ասա, ես փողի խնդիր ընդհանրապես չունեմ։ Իրականում ինձ այստեղ մի բան է հետաքրքիր, կա արդյոք այն ճշմարտությունը այս զրույցից վերցված, որ դուք ներքին համաձայնություն եք ունեցել ԴՀԿ աշխատողների հետ շուկայականից ցածր գնով աճուրդով վերցնելու մեքենաներ։ Նախ, պարոն Ուրադյան, նշեմ, որ մասնակի էր ճիշտ, ոչ թե ամբողջական, այլ մասնակի էր ճիշտ։ Սկսենք դրանից, որ ոչ թե ես եմ իրա հետ ծանոթ եղել, այլ ընդհանրապես 3-րդ և 4-րդ անձիկ են իրար հետ ընդհանրապես ծանոթ եղել, պատական հրավիրվել են իրանք մեր բնակարան ու ճաշկերի։ Ավետ, բայց դուք իմ հարցին չպատասխանիք։ Տեսեք, հիմա դուք կարող եք ինձ մանրամասներ պատմեք, ով ում գիտեր, ով ումից հասակով, որքանով էր։ Խնդրում եմ հարցից պատասխանեք։ ԴՀԿ-ը, ծառայության աշխատակիցները ձեզ հետ ոչ օրինական գործարքի մեջ եղել են, թե ոչ։ Ոչ, բնականաբար, պարոն Մուրադյան, այդպես չի կարող լինի։ Աճուրդները դրված չի բարձր։ Չէ, պարոն Ավետ, եթե մենք խոսում ենք ազնիվ, մի առանձնապես բան դրա մեջ չկա։ Ես ձեր փոխարեն կարող եմ պատասխանել, այո, համոզված եմ տենց է։ Ուրեմն հարկադիր աճուրդների հետ կապված կան մարդիկ, ովքեր ապրանք են գնում աճուրդից, որ ասում եք տեղադրված է, ուրիշ խնդիր կա։ Էժան ապրանքները, երբ որ տեղադրվում է, ժամանակն է արդեն հոսում, չէ՞, ամեն րոպե կարա օտարվի։ Ու շատ տարածված է, հարկադիր կատարողները ունեն տարբեր, չէ՞, մեքենայի գնորդ, տան գնորդ, այլ գույքի գնորդ, որ ինֆորմացիա են տալիս, որ հենց այս րոպեին տեղադրում եմ էժան մեքենա։
տեսականորեն 30 վայրկյանից կարող է մտնելու հայտ ներկայացնել, մասնակցել, չէ, ու այդտեղ նաև տրվյալ հարկադիր կատարողին նաև մաս են հատկացնում, դա շատ տարածված է, այսինքն ասել, որ չէ, ընդհանրապես չի եղել, ես կարծում եմ, որ այսինքն դա անօրինական չի, երբ որ ներքին ինֆորմացիա չէ, իհարկե անօրինական է, դա ՀԿ-ի տես, իր տեսանկյունից այդքան էլ չէ։ Դուք վերադարձրեցիք 3000-ը, թե դա վերադարձնելու համար չէիք վերցրել։ Չէ, ոչ թե վերադարձնելու համար չէր վեկալվել, ինքը երբ որ ներդրում էր կատարել էր նրա համար, որ գործարքը ինչքան կաշխատենք, սկսենք դրանից։ Երկրորդը, հաշվի առնելով, որ Վահրամ Բեյբությանը եւ իմ եւ Արտակ Սաղաթելյանի գումարը վերցնելով եւ անհետանալով, Արտակ Սաղաթելյանը իմանալով, որ կոնկրետ հենց Վահրամ Բեյբությանն է զբաղվում այդ հարցով, ինքը արդեն ոնց որ ասած փորձում է ինձնից իմանալով, որ ես հնարավորություն կարամ ունենամ։ Չէ, տեսեք, այդ 3000 դոլար որ տվել այդ մարդը, ոնց է պայմանավորված եղել, հետ եք տալու, թե այդ գումարի դիմաց մեքենապես։ Ինչ պիտի ձեռք բերեր 3000-ի դիմաց։ Ընդամենը աշխատավարձ, ոնց որ, այսինքն եկամուտ, ոնց որ ես 23000 դոլարով։ Այսինքն 3000 դոլար փոխտուր արի։ Ձեռք բերեց, թե ոչ, Ավետ։ Առաջի ամիսը ինքը ձեռք բերելա ու կոնկրետ անձամբ իմ ձեռքից է վերցրել գումարները ամեն շաբաթ 200 դոլար ու ես անգամ իրան ապացուցել եմ, որտեղ եմ տվել, քանի որ ինքը չգիտեմ խի շատ շուշուտ է մոռանում Արտակ Սաղաթելյանը, բայց որտեղ որ պետքա հիշում է, սկսենք դրանից։ Բայց ես կարողացա ապացուցեմ իրան, թե որտեղներն եմ տվել այդ գումարները։ Տվել եք ամբողջ 3000-ը։ Չէ, եկամուտը։ Մենք նոյեմբեր ամսից մինչև դեկտեմբեր ամիսը, ամբողջ մի ամիսը։ Իսկ ուր է այդ մայր գումարը հիմա։ Մայր գումարը Վահրամ Բեյբությանի մոտ է։ Արտակը Սաղաթելյան մի հետաքրքիր միջադեպի մասին էլ մեզ պատմեց, որը առանց ձեզ է եղել։ Ուտից արդեն գնաց խոսակցությունը, արդեն հողիտ է, մոտ 2 ամիս, այսօր կլնի, վաղը կլնի, հեսա բռնել են Վահրամին, հեսա ստենց կանեն, ինքը ամեն ինչը ստա խոսացի, ամեն ինչը, մեկ էլ Վահրամը մի ամիտ զանգեց, բապեր կգաս մի ադ երորդ մաս Քինկալյանոստան, հելա գնացի, ասմ է, որ դու էլ բռնես, աղպե, դու էլ բանարա, հետը խոսա էլ ինքի հավատում, ասի լավ, էլ եմ գնացել եմ երորդ մաս, բախպեր ինքը զանգում ա, ինձի բան, ինչ ամենց մի քանի օր համբերի այդ փողը կլնի, անեշի որ եթե մենակին վրա է, ինքն էլ այդ փողերից դերը Արտակ ջան, ես իմ փայը դզեմ կտամ, ասեմ ապեր, կոպիտ ասած ի՞նչ կարուսել եք սարկում։ Էնի ասում ես դու վերցրես փողերը սաղ փախել ես։ Դու ասում ես թե ինքը պետք է տա, թե ես պետք է տամ։ Ուր ասեմ այդ փողերը ի՞նչ է կարը։ Բա ապեր երկար պատմությունա, չպատմեմ, քաշվամ, ինչ-ինչ։ Գիտե՞ք այդ հանդիպման մասին դուք։ Ոչ։ Իսկ իրենք իրար ճանաչում էին։ Իրանք։ Այո։ Այո, որովհետև իրենքով են վերջ-վերջով գործ արել։ Ձեր միջոցով են ծանոթացել։ Դե բնականաբար։ Իսկ այդ 3000-ը մտնում է 23000-ի մեջ, որը թե։ Չէ։ 23500-ը 23500-ը ընդհանրապես այլ գումար է։ Չէ, բայց դուք հիմա իրեն ասում եք, ես չունեմ, կստանամ պարտքերս կտամ կամ այլն։ Չէ, չէ, դեռ մյուս մարդ։ Եթե նա վերադարձնի, ես քոնը կվերադարձեմ։ Դե գիտեք ոնց, հիմա սենց ասեմ, ներդրումն ու պարտքով տալը հաստատ տարբերվում է, որովհետև հաշվի առնելով ներդրումայինը ռիսկայինը, ոնց որ ես եմ ռիսկի գնացել, նույնը առաջարկողն է ռիսկի գնացել, բան չունեմ ասելու, բայց ներդրում է, ենթադրենք, արա ինչի վրա եք դուք այսպես բիզնես լեզով ասած վառվել, որ հիմա չպետք է մայր գումարը հետա չէ։ Գիտեք ոնց, անձամբ ես եւ Արտակ Սաղաթելյանը չենք վառվել, կոնկրետ վառվողը ավելի ճիշտ խափեպահը Բեյբության Վահրամն է, ես թե պետ այդքանը իմանալով Արտակ Սաղաթելյանին բազմաթիվ առաջարկներ են կարել, եւ պատրաստ ենք եղել անշարժ գույք տանք, եւ պատրաստ ենք եղել շարժական գույքի կես գումարը ինքը վճարի, կեսն էլ դուրս գա, եւ տարբեր եւ ամսական 300 հազարով ենք պատրաստ եղել, կարճ ասած ամեն բան միջև Վահրամ Բեյբությանի ի հայտ գալը, ես պատրաստ եմ եղել այդ գումարը վճարեմ, միջև իմ փաստաբան վարձելը, իմ փաստաբանի խորհրդատվությունը, որ ես կարամ ընդհանրապես ոչ մի բան չանեմ։ Լավ, եկեք լսենք ձեր հեռախոսազանգի ձայնագրությունը, ձեր եւ Արտակի միջև, ձեր կատարածն է, ձեր թույլ տվությամբ մենք հրապարակում ենք այն։ Դուր
բոլորը գնացել են գերել են ստե։ Դու ես գերել քինը տակել ես, չգիտեմ, ասում արևանգել են։ Արա ի՞նչ արևանգում, դրա կոնկրետ քեզի ներկայացվել արևանգում։ Արտակ ես քեզ, արտակ ջան, ես կարեմ քեզ ապացուցեմ, որ քեզի խաբել են ապե։ Դու կարես ապացուցես, որ կոնկրետ ինձի խոսքի, որ ասենց առաջադրանքա մեղադրանքա առաջադրվե։ Դու կարեն ալու սխտերի մեջ այ ախպես։ Արա ի՞նչ դուխտարա, դու գիտես ի՞նչ ա գրվե։ Կոնկրետ անձամ գողարը գրելա, որ պարտի դիմաց կանացրել ենք, այս մարդկանց հետ ամեն կարգի առաջար։ Արտակ ջան, քեզի քանի առաջարկեմ առաջես ընդունե։ Ո՞ղ առաջարկեցի չընդունի։ Առաջարկես Ռուսանե 300,000 դրամով, կոնկրետ որի սկզբից 300,000 տար, հետո 100,000-ով։ Գոկը գոկանի կանձամ, կանգնամ կոնկրետ Ռուսանին ասեց, քի որ դու 300,000-ը տայր այդ ավտոն տալու, ի՞նչ չենք տալու։ Հորոսովի զորով եթե մեկը կծնվի, ո՞ր կվայլիմ, իվարի տերեխո ապրանքով։ Լսում ես արտակ, ասենք ո՞նց ոչ է սախպել, այդքան բան առաջարկեցի քեզ։ Ռուսանն ո՞վ է։ Կնոջս մաման։ Իմ կնոջ մաման եւ Արտակ Սաղաթելյանի կինը աշխատում են նույն վայրում։ Եկեք ձեր կնոջն էլ այս ռոպեին տաղավար հրավիրենք հասկանալու համար իրավիճակը։ Գոհար Հովանիսյանն է մեզ միանում։ Բարի երեկո Գոհար, ինչպես է ստացվում, որ դուք էլ, ոչ միայն դուք եք ներգրաված, այլև ձեր մայրիկը այս ամենի մեջ։ Այո, տեսնելով ես մեր կարգավիճակը, Արտակի կին աշխատում է մայրիկիս հետ, մայրիկը դիմում է իրենց կազմակերպություն, որպեսզի գումար վերցնի։ Այնպես է ստացվում, որ մայրիկիս մերժում են այդ գումարը, դե իրակինը գիտի, որ մայրիկս պետքա գումար վերցնի, բայց իմանալով, որ մերժված է, ես եմ արդեն առաջարկություն անում իր ամուսնուն, ճիշտ ասած կիսուրիս թույլտվությամբ, տեխորս թույլտվությամբ, որտեվ ես ընդդաստիրակությունը չեմ ստացել, որ իմ ամուսնու գլխից վեր թռնեմ։ Զանգարում եմ Արտակին, դե ինքը ինձ քուր ասելով, ես իրան եղբայր ասելով զանգարում եմ, ասում եմ Արտակ ջան, ախպերս, խնդրում եմ, մենք այդ տարբերակ ունենք, մենք գույք ունենք, ավտոմեքենա, այդ մեքենան գտնվում է բանկի տակ։ Ես ասում եմ, որ քանի որ մեքենան կանգնած է իր հայաթում, ես իրեն առաջարկ եմ անում, ասում եմ, օրավարձով կարող ես տալ այդ մեքենան, պետք չի, որ այդ մեքենան գա հասնի մեր հայաթ, դու կարող ես ձեր հայաթից, մարդ կանչես, թողորականով վերցնեն, համ քո պարտքը կփակվի, համ էլ մենք կկարողանանք մեր բանկի գումարը մարենք։ Արտակից մենք լսեցինք մեքենայի պատմությունը իր տեսանկյունից։ Ավետը մի հատ քարտախ քայլ արեց։ Պապես չեմ կարում այդ փողը տամ, որտեղ է ասի քաղաք եմ, բա կարաս գաս մի հատ բանը, երրորդ մասից որ դպրոցի դեղ։ Ինձ ասեց, ապեր մի խոսքով էս փողը չեն կարում տան քեզի։ $1,000 էլ ավելացու, ես այս մեքենան տալիս եմ քեզի, ուղղակի այդ 1,000-ն էլ ավելացու, վրեն մի քիչ բան կա, տուգանք մուգանքեր կա, տանեմ դրանք սաղ զրոյականացնեմ, առուվաճար կանեմ քո վրա, մենք իրարից պրծնենք ամոթա, մենք իրար տուն հաց ենք իսե, հաց ենք երեմ, մեկ էլ մյուս, վազլժուկների մեջ չընգնեմ, երկու օրից զրոյականները վերցնեմ, գա մեթանք առուվաճար, ասի լավ, գնա ասի, զանգել եմ տղուս, եկել եմ մեր տուն, մեքենան կանգնացել է, բալաններով տեղ պասպորտը տվել է, փողը վերցրել է ու գնացել է յանը մետ տուգանքերը դիմուտի, զրոյականները բերի, որ հետան կարու վաճար։ Այդ 15 օր հետո ինձ մասի բաժնից մարդ է կապստե։ Գնացել է, բողոքել է, որ յանը ես մեքենան առևանգել եմ իրան։ Այդպես մասի բաժին տարան, բա ավտոն առևանգել ես, որդի առևանգել։ Տեղ իրա ձեռով բերել է մեքենան կանգնացել է, բալաները տեղ պասպորտը տվել է։ Ու ինձի որ մեքենան տալիս էր, ես եղբոր հետ հեռախոսով եմ խոսացե, ախպերաս, ինչ այդ փողը չի կարնալու տակեզի, Արտակ ջան, չենք պայմանավորվում, մեքենան դու ենքան կմնա քո մոտ, մինչև ինքը այդ մեքենայի բանկը կփակվի։ Ասի ի՞նչ բանկ, բա ասում այդ մեքենան բանկի տակ է, ասեմ քո ախպերի ի՞նչ ծրուտ մեքենան բանկի տակ է, դե հիմա ասում ես եմ ասում քեզի, դու հիմա ճապեք, 4 տարի ինքը ամիսը 100,000-ով փակ։ Հիմա ասեմ ձեզի մեքենայի պատմությունը։ Պարոն Ավետ, մի րոպե, ձեր մյուս ընկերը մի հատ արձանագրենք, մեղադրում է ձեզ մոտավորապես նույն բանի մեջ, ինչ որ դուք Վահրամին ճիշտ ենք հասկանում։ Գիտեք ոնց, հիմա ասեմ, ճիշտ է, բնականաբար մեղադրումը ամեն մեկը այսօր վարով իր ձևը, իր պատկերացումով է ներկայացնում, բայց ի տարբերություն մնացածի, ես ամեն իմ քայլին եւ ամեն մի բառին ապացույցներով եմ ներկայացել եւ քնչական բաժին, եւ ասա համապատասխան։ Այսինքն ինքը ձեր մեքենան առևանգել է։
Ասեմ ձեզ ի՞նչ է եղել իրական։ Դուք գնացել եք ոստիկանություն, ասել եք, որ արաբան։ Հիմա նայեք ձեր ո՞նց է։ Ինքները դախր հայտնվել եք ֆինանսական կոծիկի մեջ, որտեղ որ ձեր դիրքը այդքան էլ ազնիվ չի թվում։ Հասկանում եմ, որ դուք ըստ երևույթին ստիպված եք եղել, դուք որ այդ 3000 դոլարն էլ միացրել եք ձեր տված փողին ու տվել եք Վահրամ Բեյբության։ Արտակին տեղեկացրել եք, ասել եք, որ փողը նախ սկսենք դրանից արտակը տեղեկացնել։ Ընդհանուր առմամբ պատմությունը հենց սկզբից ես փորձում եմ հոգեբանորեն հասկանալ, թե դուք ինչ ինչու ինքները չեք տարի փոխանցել, ինչու փոխանցման թղթեր չեք ուզել, հասկացել եմ, որ դուք լավ էլ գործարքների մեջ եք եղել, եւ դուք լավ էլ երկուսով խաբվել եք, եւ հիմա երբ որ ձեր շահերը բախվել են, մենք պետք է փորձենք այս պատմությունից գլուխանել։ Նախ դիտորոսյանը եկեք հասկանանք իսկապես ոստիկանությունում գնացել ասել է, որ առևանգել են մեկին։ Ինչ, պարոն Դալակյան, պատմությունը կարող է ունենալ շատ մանրամասներ, բայց հազիվ թե դրանից իմաստը փոխվի։ Չէ, հիմա ասեմ ձեզի, նախ սկսենք դրանից ձեր հետ նշված նախադասության մեջ խափել եւ խափել, խափելը կա, խափելը իմ կողմից չկա եւ ոչ մեկ չի կարող ապացուցել։ Ասեք, թե այդ ինչ գործարք կարող է լինի, մի րոպե, այդ ինչ գործարք եք դուք արել, որ 3000 դոլարով ամիսը 800 դոլար շահույթ ձեր ընկերոջն եք տվել, 800-ը դուք եք վերցրել։ Ես աշխատում եմ այդ գործարք չգիտեմ։ Դրա համար, ներերություն դրա համար, սկսենք դրանից, որ Վահրամ Բեյբությանն էր այդտեղ հարկավոր, որովհետև ես քնիչ Դավիթ Դավթյանից պահանջում եմ օրենքով առերեսումը, չգիտեմ ինչ իշ պատճառներով հետաձգվում է։ Մենք լսել ենք նաև Վահրամին, ինչ է նա պատասխանել մեզ և ինչպես մեկնաբանել ստեղծված իրավիճակը, դադարից հետո կիմանանք։ Ում խափեցին, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտներն այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Եռակողմ այս գործարքի մանրամասներն այսօր մեր ուշադրության կենտրոնում են։ Վերադառնալով տաղավար, հիշեցնում եմ, դուք էլ կարող եք դառնալ կիսաբաց լուսամուտների մասնակիցը, ինչպես նաև օգնել այստեղ հայտնված անապահով ընտանիքներին։ Այցելեք մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն +37 460 50 33 17 և տաղավար վերադառնալով եւս մեկ անգամ եկեք խոսքը տրամադրենք Արտակին, ինչեր նա շարունակում խոսքի ժամանակ։ Ինչը տվել են, իմ խելքից եմ քաշվել, հարցիշ կա, ես չեմ ուզում, բերեք տարեկը թե 4000 դոլար բանկը փակեք, դե մեքենա վերցրեք, լյուցեք, ոչ ուզմեն այդ գումարը տան, ոչ մի բան չանեն, ավտոնը վերցրեն հետո, որտեղ իրանք սովոր են, էսի առաջի գործը չի, քաղաքի 30%-ը տքում է այդ երկուսի ձեռը, գլոբալ, գլուխ, գործող, աֆերիստը, ինքը այդ հիվանդ երեխուն արել է զենք, ամեն սրան նրա տուն մտնելուց, երեխես հիվանդ է, կանչումա տանում է, ցույց է տալիս, աղ երեխու համար մեղք են գալի, գումար են տալի ու ձեռ են քաշվում, բայց չի կարելի, հասկացանք, 100 դոլար, 200 դոլար, 300 դոլար, արդեն խոշոր չափերի գումարները արդեն մարդկանց խապում վերցնում է։ Ձեր չէ դա հիվանդ երեխեքի անվան տակ։ Մեր չեն այդ երեխեքը։ Երեխեքին արել է զենք, ոչ աշխատում է, ոչ բան։ Ինչ կա, պարապա, սա որ գվազի, այս քաղմաս գվազի են քաղմաս, գվազի այս քաղմաս գվազի են քաղմաս։ Ինչ է, օրենքի աշխատողն ես դենում է հիվանդ երեխա, ասում է լավ դե մեղք այլի կանչի հարցի լույսենք հետա։ Ու ինքն գնում է դա աշխային։ Նախ սկսենք դրանից, ես ոչ մի բանի կարիք չունեմ, ոչ մի ֆինանսական կարիք չունեմ, ես էս պայ ապահոված եմ Փարկասու ամեն ինչով։ Հարգարժան տիկնոջ, հարցը որ թե ոնց է լինում ամիսը 800 դոլար փող ստանում, մեկնաբանեմ։ Ես միջև 3000-3500 դոլար ամսական գումար եմ վաստակել։ Իմ կինը կողքս նստած է։ 3000 դոլար։ Երեք հազար։ Հիմա ներերություն եմ խնդրում ընդհատելու համար։ Իսկ օրենքն ունի։ Չէ, հիմա եթե կարելի է, քանի որ 3000 դոլարը չի կարող նույնքան գումար վաստակել։ Հիմա ասում եմ ձեզ, պարոն Ավետ, մի րոպե։ Վերադառնալով ձեր ասացին, որ ես պարտավոր եի սատայ միջև հանդիպեցի փաստաբանին։ Տեսեք, գոնե ես վստահաբար մի բան կասեմ, ձեր խոսքը, ձեր պատասխանները շատ լավ հղկված, թրծված, նախապատրաստված են ձեր իրավաբանի կողմից, կեցե ինքը, նա ձեզ շատ լավ պատրաստել է, մեկ դրանով ենք ախր հարցի պես ներերություն, բայց ինքը ինձ խորհուրդ է տվել, որ ես եմ ասում, որ ձեզ հարցնեն փաստաբանը, դա սովորասեք, ասեք չէ, ես եմ տենց մտածել։ Հիմա ես ձեզի խափում եմ գալիս, մի րոպե, դուք չեք խափում, տեսեք, ես հավատում եմ, որ դուք խափվել եք, սակայն խափվելն ու խափվելը միմյանց չի բացառում, այսինքն միտեղ դուք կարող եք խափվել, որպես այդպեսին միտեղ խափել եւ այլն։ Հիմա տեսեք, երբ որ դուք կլինեք դատարանում, ձեր այդ
շատ լավ թրծված խոսքերը նախ սկսենք եւ այլ եւ այլ։ Դուք ինքներդ եկել եք հերոստատեսություն, չէ՞։ Դատարանը, որ ձեզ լսի, դատարանը կանոններ ունի։ Դատարանը նույնիսկ եթե ունենա այլ ներքին համոզմունք, բնականաբար ապացուցման բազա կա եւ այլն։ Այս հարթակում, երբ որ դուք ուզում եք ալիբի ստեղծեք, ընդհանուր առմամբ, որ դուք գլոբալ դուժող եք, դուք սխալ մարտավարություն եք ընտրել, որովհետև ստեղ թրծված ճառերը, որպես այդպիսի նախ հաճախ չեն հանդիպում, երկրորդը չեն անցնում, այսինքն եթե դուք դատարանում հաջողության կհասնեք, զուտ հանդիսատեսի հերոստադիտողի առաջ ու առավել եւս փորձագետների, ինձ թվում է դա անիմաստ է։ Ակնհայտորեն դուք ասում եք այն, ինչը որ կոնկրետ մշակված է շատ վաղուց։ Եվ ամեն դեպքում նկատվում է, որ այս ամբողջ խճճված պատմության մեջ դուք միանշանակորեն ազնիվ չեք, Ավետ ջան։ Գիտեք, երբ մենք խոսում այս պատմության մեջ, ամեն դեպքում դուք ազնիվ չեք, ամեն դեպքում դուք ասում եք ինչ որ բաներ, բայց ամեն դեպքում չի համընկնում դա։ Ձեր արարածությունը ինչ որ բաներ չի ասում, բայց դա անազնվություն չի։ Դա էստեղ ազնվության, անազնվության, խապեության եւ խնդիրները բացարձակ էլ ավելին խճճելու, չգիտեմ, մենք նպատակ այդպեսի չունենք եւ չենք կարող ունենալ։ Տեսեք, եթե իրականում կա նման դեպք եւ որքան հասկանում եմ, ոչ ոք չի ժխտում նման դեպքի ուղղակի տեղի ունենալ, այսինքն փաստացի հանգամանքներից ելնելով կա մեկը, ով վերցրել է ինչ որ կլոր գումար եւ չի վերադարձրել, եւ այս դեպքը պետք է հասկանանք, արդյոք արդյունքում կգա քաղաքացիական դաշտ, թե կմնա քրեականում եւ կունենա այլ ավելի խորը պարտավորությունների հետեւանք։ Այս պարագայում քաղաքացուն, ով ես տեսնում եմ ընտանիք, որտեղ կան երկու զարգացման առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ եւ 17 ընտանիք, որը կարող էր ապահովել այդ երեխաներին, բայց այսպիսի խնդիրների արդյունքում, որոնք որևէ նորմալ, ստաբիլ, ամենօրյա կարգավորում չունեն, մենք այսպիսի խնդիր ունենք նաեւ այլ մասնակիցներով։ Ձեր հաշվարկներով որքան է ձեզ պարտք Վահրամ Բեհբությանը։ Գիտեք ոնց, 23500 ԱՄՆ դոլարից հանենք 1650 դոլար։ Դուք պարտք եք որևէ գումարային չափ արտակին։ Արտակի պարտքը, որը գումարի մեջ գործի մեջ ներդրվելա, բնականաբար։ Որքան է ձեր պարտքը կազմում։ 3000 դոլար ինքը ներդրում է արել, ահա, որից Վարան Բեյբությանը իրան պարբերաբար գումարներա տարե տրվել։ Ձեր պարտքը այդտեղ որքանն է։ Ունեք պարտք արտակի։ Ես չգիտեմ, էդ եմ ասում, որ Վարան Բեյբությանն է հարկավոր, ոչ մի կարգի քննիչը, միջե որըս առերեսում չի կազմակերպում, որ հասկանանք Վարան Բեյբությանը Արտակ Սաղաթելյանին ինչքան գումարա վերադարձվել, որովհետև Արտակ Սաղաթելյանի հետ առերեսման ժամանակ ես իմ ամեն մի բառը փաստաբանի ներկայության եւ իմ փաստաբանը եւ ես ապացուցեցինք մենք օրենքին, որ կոնկրետ SSSS քայլերը արվելա, Արտակ Սաղաթելյանը ինչ եղա, վատացավ ընդեղ, չգիտեմ, թատերական իրավիճակ գնաց, որից հետո ապացուցվա, որ նորից Արտակ Սաղաթելյանի կողմից ես ճանաչվել եմ որպես դուժող ոստիկանությունում։ Ո՞վ է Վահրամ Բեյբությանը, մենք փորձեցինք պարզել լսելով նրան եւ նրա տեսանկյունը այս ամենի վերաբերյալ։ Իրավապահ մարմիններին է ինքը դիմել, որ ես իրան խաբել եմ, ընթացքը գնացել գործողությունների փորձակնությունն է գնացել, ես ապացուցել եմ, որ ես իրան չեմ խաբել, ես իրան գումար եմ տվել, չեկեր ունեմ։ Իրավապահ մարմինները ապացուցել են, մինչև ընդհանուր գլխավոր դատախազ տեղյակեն, որ ես անմեղ եմ, լրիվ չեմ վճարել, ես չեմ ասում լրիվ վճարել եմ, ինչքան հնարավոր է տվել եմ, վճարել եմ, այն էլ ինչքան կարում եմ, ոնց կարում եմ, ես վճարում եմ, ես ոչ հրաժարվում եմ, ես չգիտեմ ինչ ասում, ոնց ասում։ Ներեցուն եմ խնդրում, կարող եմ ես ասել։ Դարձու կոնկրետ եղավ շատ։ Ես չէի ուզենա ճիշտ ասած իմ ամուսնու գլխից վեր թռնել, բայց այս իրա խոսալը ինձ հունից հանում է, իմանալով, որ ինքը մարդկանց գումարներ է պարտք, ինքը ո՞նց է կարողանում հանգիստ գլուխը դնի բարձին։ Ես խոսքը ասեմ ձեզ, կներեք, նույնա նման էր, չէ՞, օրենքով ապացուցել եմ, դուք հղում եք անում 100 իրականացնող մարմնին։ Գուցե ձեր խոսքն էլ արտակին է հունից անում, այսինքն հասկանում եք բոլոր դեպքերում ստեղ դուք փորձում եք կշերքի այդ հավասարությունը խախտել որպես դուժող, բայց առայժմ բոլոր երեքը նույն կատեգորիայում եք, հասկանում եք։ Ինքը որ մեկնաբանեց իրավապահ մարմինների հետ կապված, քնիչ Դավիթ Դավթյանը, իմանալով ամբողջ խնդիրը, ինքը կարճում է գործը, ուղարկում է դատախազություն, բողը քարկել ենք ժամկետի մեջ դատախազություն, դատախազությունը քննել է, ինձ նորից կանչել է քննության, քննությունից հետո որոշում է կայացել բեկանել
քրեական գործի կարճումը քննիչ Դավիթ Դավթյանի։ Լավ, որն է ըստ ձեզ քարտերի լավագույն դասավորությունը ձեզ համար։ Իմ լավագույն դասավորությունը այն կլինի, որ կոնկրետ Վարան Բեյբությանը գա ի հայտ գա, վերջովերջո պատասխան տա մարդուն, սկսենք Արտակ Սաղաթելյանը մեղավոր չի։ Ես հասկանում եմ, բնականաբար ինքը փողատուն է, ես վերցնողն եմ, ինքը բնականաբար ինձ պետք է մեղադրեր։ Հաշվի առնելով թերությունները, որ ինքը բաց թողումներ ունի, այն առումով բաց թողումներ ունի, որ ինքը ներդրումն ու պարտքով տալը կապ չունի, պլյուս դրան ինքը ցուցմունքների մեջ, հարգարժան պարոն փաստաբան, ցուցմունքների մեջ նշել է եւ պարտքով է տվել, եւ ստույգ գումարը չի բանալ։ Ձեր դատարանում կվկայակոչեք, ես մի բան կասեմ։ Եթե ոչ թե դատավարություն, այլ քննարկում, առողջ քննարկման համար պետք է լինի անկեղծություն, պետք է լինի հավասարություն կողմերի, պետք է լինի ինֆորմացիայի հասանելիություն։ Մեր քննարկումը ես առողջ չեմ համարում, քանի որ մեր քննարկման մեջ, չեմ ասում միայն ձեր կողմից, շինծու տեքստերը շատ էին, մնացած իրավական մասով կորոշի վարույթն իրականացնող մարմինը, ես ձեզ հաջողություն եմ մաղթում, եթե դուք իրապես դժվել եք, հուսով եմ, որ գումարները կվերադարձեն, նույն բանը մաղթում եմ պարոն Արտակին, որովհետև եթե նա ձեզ ագումար տվե, նա կապ չունի մյուս խնդիրների հետ, թող ամեն մեկը ստանա այն գումարը, որը որ իրենից վերցրել են։ Ես ճիշտ հասկացա, ըստ ձեզ, այսինքն լավագույն դասավորությունը իրավիճակի պիտի այսպես լինի, Վահրամը վերադարձնի հնարինս արագ ձեր գումարը, որպեսզի դուք կարողանաք ձեր հարաբերությունները Արտակի հետ պարզել։ Արտակի հետ ոստիկանությունը պարզում արդեն։ Ես վերջում կուզեմ խոսքս ուղղել հեռուստադիտողին։ Եթե դուք ճանաչում եք այսօր քննարկված մարդկանցից որևէ մեկին, եթե դուք առնչություն եք ունեցել այս գործարքներին, մենք պատրաստ ենք լսելու բոլորիդ ընդհանուր հայտարարի գալու համար եւ վերջնական արդյունք տեսնելու համար։ Շնորհակալություն ուշադրության համար, այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։